Ekik stek. Stek ekik. Հարգելի քաղաքացիներ, մենք այս պահին գտնվում ենք Երևան Սևան մայրուղում, դուք տեսնում եք, որ բազմաթիվ քաղաքացիներ մեքենաներով փակել են մայրուղու այս հատվածը, Չարենցավանից դուրս, Չարենցավանից ընդամենը մի քանի կիլոմետր դեպի Երևան հատվածում են գտնվում, Արագաչափի մոտ, տեսնում եք քաղաքացիները խաղ անհնազանդության ակցիան իրականացնում։ Ոստիկանական ուժեր են կենտրոնացվել, որպեսզի բացեն ճանապարհը, այստեղ հիմնականում Չարենցավանի բաժնի ոստիկաններն են, նաև մարզային այլ կառույցների։ Մասնակիցները այսպես կանգնում են։ Դար բանը կանում։ Մի կոմից բաց է ճանապարհը։ Ճանապարհը բաց է դարձել։ Որտով է ակցիա կատարվում։ Մենք ակցիա կատարում ենք, բացում ենք ճանապարհը։ Ճանապարհը փակել ենք, բացում ենք։ Ճանապարհը ակցիա է, ի՞նչ է կանում։ Հա։ Վարչարության մասին օրենքի 7-րդ հոդվածով ժողովուրդ, այդ գործողությունը եղել է դիտվել համաչափ։ Հիմա մեր բոլոր գործողությունները նմանատիպ նույնպես պետք է դիտվեն համաչափ։ Վարչարության մասին օրենքի 7-րդ հոդվածը ասում է կամայականության արգելքը։ Եթե մեկ անգամ ոստիկանությունը վարչական մարմինը ինչ-որ գործողություն թույլատրում է, մնացած դեպքերում պարտավոր է առաջնորդել այդ նույն գործողությունների համար իրականացված իր վարչարարությամբ։ Այնպես որ խնդրում ենք հարգելի ոստիկանություն թույլատրել մեր գործողությունը։ Այո, ուրեմն ձեր գործողությունները իրավաչափ չեն։ Ուրեմն ցանկացած քաղաքացի, ուզում ալի այս պետության քաղաքացի, ուզում ալի ապա քաղաքացի, քաղաքացի ունեցող անձ, օտարերկրյա քաղաքացի ունի բնական անոտարել իրավունք, հետի ազատ տեղաշարժվելու իրավունքն է, սահմանադրական իրավունք է։ Տվյալ պարագայում դուք ձեր գործողություններով մարդկանց իրավունքները սահմանափակում եք, այսինքն անձին զրկում եք ազատ տեղաշարժվելու իրավունքից։ Ոստիկանությունը ձեզ սրա մասին ասեց եւ 5 րոպե առաջ, եւ ասում եմ ես հիմա, մեր գործողությունները, որոնք պետք է լինեն, բխելու են դրանից։ Այսինքն եթե դուք մեր օրինական պահանջին չեք ենթարկվելու, դրանով թույլ եք տալու վարչական իրավախախտում նախատեսված Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումին վերաբերել օրենսգրքի 182-րդ հոդվածով, որի պարագայում ոստիկանությունը իրավունք ունի համաձայն ոստիկանության մասին օրենքի գործադրելու հարկադրանք, այսինքն հարկադրաբար քաղաքացուն Ա կետից տեղափոխի Բ կետը վարչական բերման ենթարկի։ Հասկացան, ես ամբողջությամբ ասա, այլ ձեր հիմա քննարկումը մի բան արծեք։ Մեկ բան կան, ես դեն այն եղե։ Քննարկենք 10-ի հետ, 10-ը թվերի։ Մենք ես բայի շունիկով դուրս եկանք։ Ու եվրոպական միջնակայինը չնիջին։ Հետո, հետո, բական կոմենտարը։ Հետո, բական կոմենտարը ծանոթը։ Հետո։ Türkiye! Hayır! Türkiye! Hayır!
Կներ 2000 մի հարց էլի ձեզ 2018 թվականին էլ եք բացում 18 թվին իրավաչափել ես գործողությունը Պարոն մայոր դուք հիշում եք 18 թվականին իրավաչափել ի՞նչ հրահանգում եք Բաց բացեցի գործ Ոնց որ լավ չեք բացել Որտեղ են մա փորձում դուք գործադրելով հերաշտել քաղաքացիներին Տեսնում եք իրավիճակը լարվեց այս պահին Երևան Սևան այրուղում ոստիկանները բռնի ուժ են գործադրում որպեսզի հեռացնեն քաղաքացիներին հիմա ի՞նչ բացում հանապարհը ո՞նց եք շարունակելու ակցիա տեսնում եք ոստիկանությունը ուժ է գործադրում
դուրը գործադրում ենք իր գործանում, բայց ֆանկացած է փում մենք քրակցան անելու ենք եւ այստեղ դերթով շարժում ենք դեպի Ֆրանսիա հրապարակ, որտեղ կմիանանք մեր Կֆորմիտուր, ընկեր Կֆորմիտուր ուղիղ եթեր ենք Բանում է, մասնակիցներին է ասում Կապ չունեմ ասում Գողինին պետք է բռնես քունես դա Ամա քսու մի տպե Ասատրան ուրա ասատրան Մեկը քիչ է դեկել։ Բախերը ոչ էս կապիտան դառնալ որ 10 քիչ է։ Սերարը մերը Մի քաղաքացու եւս վերման են ենթարկվում ոստիկանները։ Արի, արի, դուք։ Շարժվում եք, քողերին։ Բայց շարժվում եք, դստում եք ավտո։ Շարժվում եք։ Ինչպես տեսնում եք, կոնֆորտը որոշեցին ավարտել ակցիան։ Müfti Ahtun. Evet, bir kağıt atın. Ama pırtın. Vermeyi yatarken. Kaçın. Bir tane yakıp. Bir okuyun. Bir okuyun. Oraya ne artık ben uzunan. Hangi? Ağır boşta gidiyor. Boşta gidiyor. Tanım basıyor. Ağır balkan ne diyor? Ağır balkan. Ağır balkan. Ağır balkan. Ağır balkan. Տեսակ մի կերպ հանդարտեցվեց նաև քաղաքացիների միջամտության օրդերով ոստիկանները բաց թողեցին ցուցարարներին եւ բերման չեն թարգեցին Չընկնես ավտոյի տակ ոտեն։ Ձերը ճամփեն բաց է։ Եթե փոփը փայփը։ Այո, դուս եք։ Հարգելի քաղաքացիներ,
Դուք տեսնում եք ինչ լարված իրավիճակ էր քիչ առաջ Երևան Սևան այրուղում։ Ոստիկանները քաշքշելով ուժի գործադրման փորձում էին ֆերման ենթարկել քաղաքացիներին։ Ինչպես ասենք նկատել 1-2-ին կարծես թե տարան ոստիկանական բաժանմունք որոշտեին հասցրեցին ակցիայի մասնակիցները նաև ազատել, նաև հորդորել, որպեսզի բերման չենթարկեն։ Հիմա կարծես թե շարժվում են երթով դեպի Երևան։ Քաղաքացիներն էլ են այս ճանապարհով երթևեկող քաղաքացիներն էլ են բախման մեջ մտնում կամ ոստիկանների կամ ցուցարարների հետ։ Հիմա կարծես թե ամեն ինչ ավարտվեց, հարգելի քաղաքացիներ, մենք ընդհատենք մեր ուղիղ եթերը, հիշեցնեմ, որ քիչ առաջ խաղաղ անհնազանդության ակցիան են իրականացնում Կոտայքի մարզի բազմաթիվ քաղաքացիներ, շփակելով Երևան Սևան այրուղին, Չայնի ոլորանների հատվածում ոստիկանները ուժեր են կենտրոնացել այստեղ, փորձում են բացել ճանապարհը, դեռևս ամբողջությամբ բացած չէ, բայց ինչպես հասկացան ցուցարարները համաձայնեցին ճանապարհը բացել և երթով շարժվել դեպի Երևան։ Thank you.